Մենք կխոսենք մի եդում հայ դեմ 50 միլիարդ դոլարի հայցի մասին Ադրբեջանի կողմից եւ ադրբեջանական դատարանի կողմից դատապարտված Կարեն Ղազարյանի թեմաներով։ Պարոն Ղազարյանի, հնարավոր է դուք ներկայացրեք ձեր ցողություն այս երկու հարցերի շուրջ, հետո մյուս խոսքը, հետո կանցնենք հարցերին։ Դե առաջին հարցի վերաբերյալ պաշտոնական որևէ տեղեկություն չկա այդ մասին, դեռ միայն կծկտուր տեղեկություններ են, ուղղակի համաձայն կարգով ասեմ, որ եթե նման հայցել ներկայացվի, դա միայն պսի գործ կլինի, որ շատ երկար գուցե տասնամյակներ քննվի, իհարկե եթե այդպիսի հայց ներկայացվի, Հայաստանի Հանրապետությունն էլ կներկայացնի, եւ ընդհանուր առմամբ դա կողջունվի եվրոպական կառույցների կողմից, որովհետեւ մի կողմից եւ Փարիզ հետ կլինի, իսկ մյուս կողմից հնարություն կտա կոնվենցիան կիրառել կոլեկտիվ կերպով, բայց բոլորն հասկանում, որ նույնիսկ եթե նման հայց ներկայացվի, ապա ոչ միայն դատանի կողմից երկար ժամկետ պահանջի վճիռ կայացնելու համար, այլև դրա կատարումը կրկին տասնամյակներ կպահանջի, եւ դա կարող է կատարել միայն այն դեպքում, երբ որ քաղաքական դաշտում Արցախի հարցը լուծվի, անկախության հարցը լուծվի։ Ընդհանրապես մի դում նման գանգատ, միջպետական գանգատ շատ քիչ է ներկայացվել, 4 կամ 5 վճիռը միշտ կայացվել, վերջերս Ռուսաստան, Ուկրաինա, Ռուսաստան, Վրաստան այս հակամարտության կոնտեքստում գանգատներ սկսեցին ներկայացվել, որ վերջին մի քանի տասնամյակների համար դա նորություն է, բայց կրկնում եմ, կամ միայն մի քանի վճիռ, իսկ ֆինանսական մասով ընդամենը 1 վճիռ կա, դա Հյուսիսային Կիպրոս և Թուրքիա այս հակամարտության շրջանակներում է վճիռ կայացվել, այնտեղ տասնյակ միլիոնավոր եվրոների եվրո փոխհատուցման շրջանակներում, բայց դրանք վերաբերում են ոչ թե գույքային պահանջին, այլ վերաբերում էին անետ կորած, հազարավոր անետ կորած քաղաքացիների և կոնվենցիայով սահմանված մարդու հիմնար այլ իրավունքների խախտումներին։ Որքան հասկանում, Ադրբեջանը պատրաստում է գույքային պահանջ ներկայացնել կրկին ամենայն հավանականությամբ հազարավոր քաղաքացիների անունից, բնականաբար կրկնում Հայաստանի Հանրապետության շահագրգռված կլինի նմանատիպ գանգատ ներկայացնելը, բայց այսօր դեռ այդ հարցը շատ աղոտ է, այսօր դեռ չկա պաշտոնական որևէ տեղեկատվություն, որպեսզի մենք հասկանանք, թե ինչ հիմքերով է ներկայացվելու գանգատը, բայց մոտավորապես իրաբանների համար պարզ է, թե այդ գանգատը ինչ հիմքով կլինի։ Սա ուրեմն ինչ վերաբերում է գույքային պահանջին, իսկ Կարեն Ղազարյանը… Եվ ինչ հիմքով։ Չէ, եթե ներկայացվի ամենայն հավանականությամբ գույքային, կոնվենցիայի թիմի կարձանցման առաջնորդված, այսինքն քաղաքացիները կամ գույքից անարգել օգտվելու իրավունքի խախտում, կամ գույքից անօրինական կերպով զրկել, բնականաբար վերաբերել է դա 90-ական թվականներին, բայց եկեք չմոռանանք, որ ապրիլյան պատերազմի շրջանակներում մեր կողմից արդեն ոչ թե միջպետական, այլ անհատական գանգատներ են ներկայացվել, 350-ից ավել գանգատներ, որոնք վերաբերում են տեղահանված, Արցախի տեղահանված բնակիչներին, և երկու խմբով, մի խումբը տեղահանված և ովքեր չեն վերադարձել, Թալիշի բնակիչներ, և մյուս խումբը 5 համայնքներից, ովքեր կյանք հական այդ վտանգի տակ եղել, վերաբերում ռմբակոծություններին, այդ թվում նաև մեծաթիվ գույքային վնասներ, որոնք պատշաճ կերպով արձանագրվել են քնչական մարմինների կողմից հարուցված քրեական գործի շրջանակներում, ուզում ասել նմանատիպ գանգատ բերվել է նաև Արցախի բնակիչների կողմից, ընդդեմ Ադրբեջանի, արդեն սա ոչ թե միջպետական գանգատ է, այլ անհատական գանգատ, բայց կրկին հիմքում ընկած է գույքային վնասի վերաբերյալ իրավունքի մասին հարցը։ Ինչ վերաբերում է Կարեն Ղազարյանի գործին, մենք հուլիսի 16-ից սկսել ենք վարույթը, երևի դուք գիտեք, ներկայացվել է, մեկ օրվա մեջ Եվրոպական դատարանը կայացրեց որոշում ծանոցելու մեր առաջադրած 4-ից 3 հարցը, որներ ամիջապես տեղեկացնել Կարեն Ղազարյանի գտնվելու վայրի մասին, որտեղ հիշում եք հուլիսի 15, 16, 17-ի դրությամբ ոչ ոք չգիտեր, թե ինչ է կատարվում, տեղեկացնել նաև նրա առողջական վիճակի մասին, եթե հարուցվել է քրեական գործ, այդպես նշում են Ադրբեջանի իշխանությունները, ապա տրամադրել քրեական գործի նյութերը, և այս 3 մեր պահանջները բավարարվեցին, 4-րդը մերժվեց, մենք ակնկալում ենք, որ կմերժվի, դա նրա վերադարձի պահանջներ, որովհետև միեկի մարդունակնեպական կոնվենցիայի շրջանակներից դուրս է դա, և այդ պահից սկսած սկսել է վարույթը, դրանից հետո մենք ներկայացրել ենք մեր հիմնական գանգատը, այս պայդրությամբ մենք պատրաստում ենք նոր փաթեթ, արդեն ձեր կողմից լայնորեն լուսաբանված դատավարության վերաբերյալ, մենք հիմնական նշելու ենք, որ այն մտահոգությունները, որ մենք ունեինք դեռ հուլիսի 16-ին, որ անձով գտնվում է առանց արտաքին աշխարհի հետ կապի կալանքի տակ, խախտվել է նրա ոչ միայն ազատության իրավունքը, այլև նաև արդարդատականության իրավունքը, դա էլ տեղի ունեցավ
Այսինքն այսօր սկսել է դատավարություն, բայց Կարենի շարունակում է պահել բացարձակապես առանց անհաղորդակից արտաքին աշխարհի հետ, այդ թվում նաև նրա ծնողների հետ, ովքեր դիմներ են։ Իսկ սա նորմալ երևույթ չէ։ Եթե նախաքննության փուլում կարելի է հասկանալ նախաքննական գաղտնիք հասկացությունը արգելում է կամ սահմանափակում է անձի շփվելը արտաքին աշխարհի հետ, այն էլ խիստ սահմանափակ ժամանակահատվածով, ապա անհասկանալի է, թե ինչու դատաքննության փուլում դա պետք է արգելվի, երբ որ բոլոր ապացույցները արդեն հետազոտված են կամ միջամտություն չի կարող ունենալ քրեական դատավարությանը։ Բնականաբար պատճառը այլ է։ Դիմատները գտնում են, որ պատճառը այն է, որ Կարենի վերաբերյալ ստեղծվել է լեգենդ, կեղծ քրեական գործ, եւ եթե Կարենին թույլ տալ շփվելու իր ծնողների հետ կամ արտաքին աշխարհի հետ, ապա այդ լեգենդը կփլվի։ Այդուհանդերձ միակ կազմակերպությունը, որ կարողանում է կապ պահպանել եւ օգնել նրա ծնողներին, դա Կարմիր Խաչն է, Կարմիր Խաչ ներկայացնելը, մենք շնորհակալ ենք նրանցից։ Օգտվելով իրենց շատ խիստ սահմանափակ մանդատից, նրանք կարողանան միջնորդարված կերպով կապ հաստատել ծնողների եւ Կարենի միջեւ, բայց գոյությունի կանխավարկած, որ այն ինչ որ ասում է անձը, ով գտնում է անազատության մեջ, ապա պետք է դրան վերապահումով մոտենալ։ Հիմա Կարենը ասում է, որ ինքը լավ է իրեն զգում, բայց մենք տեսանք տեսապատկերը, թե տղան որքան է նիհարել, եւ կրկնում եմ, բացարձակապես նույնիսկ փաստաբանը նրա կողքը նստած չէր, իսկ դա նորմալ երևույթ չէ։ Սրանք բոլորը բարձրացնում են, կրկին հաստատում են մեր այն կրկնում եմ մտահոգությունը, որ մենք ունեինք դեռ հուլիսին, որ նրա նկատմամբ դատաքննությունը արդար չի կարող ունենալ, եթե նա բացարձակապես զրկված է արտաքին աշխարհի հետ կապի միջոցից։